Թորգում Արամի Վարդանյան, ծնվել է 1992 թվականի ապրիլի 4-ին Երևանում։ Թորգումը մանկուց սիրել է զբաղվել սպորտով, հաճախել է կարատեի, ֆուտբոլի և թեթև ատլետիկայի։ Նրա սիրելի զբաղմունքներից էր որսորդությունը, լավ նշանառու էր, ինչն էլ կարևոր դեր խաղաց պատերազմի օրերին։ Հաճախել է թիվ 51 անգլիական դպրոցը, այնուհետև ուսումը շարունակել է թիվ 59 պարսկական դպրոցում, որտեղից էլ տեղափոխվել է թիվ 127 դպրոց։ Թորգումը տան ավագ որդին էր, վայլում էր ընտանիքի սերն ու հարգանքը, ընկերասեր, հայրենասեր և խիզախ էր։ Բոլորն այդպես են բնութագրում Թորգումին։ Դեռ մանկուց աչքի էր ընկնում հայրենասիրությամբ, ուսումնասիրում էր պատմությունը, տարված էր ֆիդայական շարժմամբ, ոգեշնչվում էր Անդրանիկ Կոզանյանի ու Գարեգին Նժդեհի կերպարներով։ Սեպտեմբերի 27-ին, երբ սկսվեց պատերազմը, Թորգումն առանց վարանելու որոշեց մեկնել պատերազմ։ Քանի որ բանակում չէր ծառայել, դժվար է լինում սպայական կազմին համոզել, սակայն երկու օր շարունակ համառ պայքարից հետո սեպտեմբերի 29-ին աշխարհազորայինների ջոկատով մեկնեց ռազմաճակատ։ Պատերազմի ընթացքում մեկ ամիս եղել է Հադրութում։ Ամուսնացած չէր, սակայն ուներ հարսնացու։ Ընտանիք կազմելու նրա ծրագրերը նախ համավարակը խափանեց, իսկ հետո արդեն պատերազմը։ Ընդամենը օրերի տարբերությամբ նախ դասակի վիրավորում է ստանում, այնուհետև ուսի, բայց դա էլ չի խանգարում նրան մինչև վերջ մնալ մարտի թեժ կետերում։ Մինչև վերջին շունչը չի լքել իրեն վստահված դիրքը և մենակ չի թողել զինակից ընկերներին։ Մեկ շաբաթից ավել Հադրութում շրջափակման մեջ էին։ Հոկտեմբերի 28-ին հաջողվում է դուրս գալ շրջափակումից և տեղափոխվում են Մարտունի։ Հոկտեմբերի 29-ին հերթական առաջադրանքը կատարելիս հակառակորդի արկի պայթյունից Թորգումը մահացու վիրավորում է ստանում և տեղափոխվում Ստեփանակերտի հիվանդանոց, բայց բժիշկներին չի հաջողվում փրկել նրա կյանքը։ Թորգումը հուղարկավորվել է 2020 թվականի նոյեմբերի 5-ին Աբովյան քաղաքի գերեզմանատանը։ Արցախի հանրապետության նախագահի կողմից հետմահու պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի մեդալով։ Հարկ ու պատիվ, հայազգի հերոս, Թորգում Արամի Վարդանյանին։